Ծնվել եմ Ուկրաինայում, ապրում եմ այնտեղ մինչև 9 տարեկանս, այնտեղ եմ սովորել, գիմնազիա մանկապարտեզ, բայց այնտեղ այդքան էլ ինձ լավ չէի զգում, որովհետև մանկապարտեզում մի դաստիարակ ունեինք, ովից շատ էր մեղացնում, ու դրա պատճառով շատ կոմպլեքսավորված էի, խմբի երեխաների մեջ չէին շփվում, գալով Հայաստան արդեն լրիվ ինձ զգում էի ինչպես իմ ափսեի մեջ, չնայած այստեղ էլ հասակի համար էին շատ ծաղրում. Բայց երևի թե Ուկրաինան արդեն ինձ բավականին կոփել էր։ Մարզվել միշտ սիրել եմ մանկուց զբաղվել եմ սպորտով, սկզբից լողով, հետո արդեն ֆիթնեսով բարբերաբար զբաղվում եմ, բայց երևի ամենամեծ բանը, որ ունեցել եմ, կաշկանդվածությունն էր, բայց 17 թվականին, եթե նայեք վիդեոները, բավականին կաշկանդված էի բեմում, չէի կարողանում լիովին ցուցաբերել։ Մի ստաղան փուլին ներկայացել եմ կիթառով, նախ նշեմ, որ ավարտել եմ երաժշտական դպրոց կիթառի բաժինը, սակայն նվագում եմ նաև դաշնամուր, սովորում եմ նվագել սաքսոֆոն, սիրում եմ նկարել, պատրաստել, բայց ընտրեցի հենց կիթառը, որովհետև գործիքներից ամենահոգեհարազատն է ինձ և դրանով ես կարողանում ավելի շատ հույզեր արտահայտել, բայց ունեմ նաև ևս փոքրիկ անակնկալ, ինչպես գիտեք, միս աշխարհ մրցույթում ևս կա տաղանդի փուլ, սակայն ես այդ փուլին չեմ ներկայանա ոչ կիթառով, ոչ դաշնամուրով, ոչ էլ անգամ սաքսոֆոնով, բայց թե ինչ կլինի դա, ինչպեսի համար կլինի, դեռ չեմ ցանկանա բարձրաձայնել, բայց շուտով կիմանաք։ Անկեղծ ասած, թագի գնից վերյակ չեմ, բայց թագը ամբողջովին պատրաստված է արծաթից, և թագի վրա երեք տեսակ բնական հայկական քարեր են։ Փոփոխություններ չեմ կարող նշել իմ անձի հանդեպ, իմ անձի վերաբերյալ, ոչինչ չի փոխվել, ես նույն Լիանան եմ, ոչ ընտրել չունեմ։ Այդ թեմայով հատուկ չեմ մտածել, իդեալներ չեմ կառուցում, կարծում եմ, երբ ես նրան հանդիպեմ, պարզապես կսկսեմ, որ նայա, այդ տղամարդը նայա, որովհետև չեմ մտածել, որ չգիտեմ, այսպիսի մազերով, այսպիսի աչքերով, այսպիսի քթով, այսպիսի բնավորությամբ, կարծում եմ, ուղղակի պետք է զգամ, տեսնեմ ու զգամ, որ նայա։ Maybe I know that I'm drunk, maybe I know you're the one, maybe I'm thinking it's better if you drive. Girls like you run around with guys like me till sundown. When I come through, I need a girl like you, yeah.